Սա մոռացել է, հիմնադրամ համահայկական։ 100 միլիոն դոլար հիմնադրամից փոխանցվել է բյուջե եւ անհետացել։ Ոչ, անհետացել է։ Առցանցային ես մասնակցել եմ այդ նիստի, այն ժամանակ ես հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամ եմ։ Ասում հաշվետվություն գոնե պիտի ներկայացնեմ։ Ո՞ւր ա գնացել այդ փողը։ Ում, ասում էր, ում պետք էր, ինչի համար պետք էր ծախսել ենք, վերջ։ Հետո ինչ որ թղթեր տվել է, չեն տվել, չգիտեմ, բայց պատասխանը սա էր։ Թուղթ էլ չի։ 100 միլիոն դոլարը եկել եւ անհետացել է։ Բազմաթիվ այլ օրինակներ։ Այդ մանկապարտեզի այդ դեպքեր, երբ որ գնում են այդ, սա մանկական խաղեր է։ Ինչ որ այդ շինարար մի քիչ ցեմենտ է գողանում, մի քիչ արմատուրա, մի քիչ բան, որ թաղապետը մի քիչ փող ունենա, եվրոօպտիմիստն էլ փոխանցի իր տիրոջ։ Հիմա, բայց սա համեմատության այն մյուս արածների հետ, սա ինձ մանկական ինչ որ բան է, չայևոյ է կոպիտ ասած։ Կոռուպցիոն դաշտի չայևոյն է, որ սենց փայ է ասում ուրիշներին։